տեքսիվիս աստված չի ուզում որ մենք աշխանուքի բայրում լսենք միայն խոսքը եւ հավանություն տանք ես հիմա մի հատ քարճ բան եմ ներկայացնում Արինեն առաջ բազմազավակ մի քույրիկի հյուր է գալիս մի հատ քույր եւ ասում է գիտես այդ քույրիկ ջան գիտես այսօր ինչ աշխանունք է դա ինչ աշխանունք է եղբայրներ էին եկել եւ հյուր եղբայրներ էին եկել Vai, ինչ լավ աշխատանք էր, այդ ինչ օրնյալ աշխատանք էր։ Բազմազավակ քույրիկը հարցնում է՝ «Քույրիկ ջան, ինչի մասին էր»։ Ասում է՝ «Ես քեզ ասում եմ, լավ աշխատանք էր, դու ասում ես՝ ինչի մասին էր»։ Ես էլ ինչի մասին էր։ Ես այներ եմ եկել։ Ինչքան լավ չի տեսեք հումորը հեղապտերա մեջ, բայց ինչքան լավ չի լինի, երբ որ մենք լսելով լսենք, բայց օրինակ ես այդ ձեր սովորություն եղբայրներից ընդօրինակել եմ, դա բարի բան է։ Երբ որ գրում եմ, ես մենակ համակները չեմ գրում, մտքերն եմ կողքը շարակում, եւ հետո որ գրում եմ սենյակում, այնտեղ տանը, երբ որ կանն եմ լինում, նանում եմ մի հատ այդ համակները, վերանայում եմ, դրա վրա ավիթա լինում աղոթում եմ, էլի մտքերը ավելանում, կողքը գրում եմ, հասկանում եք սիրելիս, սրանը չի լավ ջանք պետք, ատենց քնի բրիով չի կամ քաղքը կատարելով չի, գրեցի, ներկաս ստացա, ոչ, գնում ես խոշում ես, ես օրինակը տենց եմ անում, եւ շատ օգուտ ալի, եթե շատ արդյունավետ ալի, անգամ եղբայրների խոսքը գրում եմ, հետո մի հատ վերանայելուց ինձ ձեր մի բան բացում ասում փոքի, լավ բան ա դա թե չէ, այդ օրինակը մենք ունենանք։ Հիմա տեսեք եղբայրները որ զրուցեցին այդ ուղությամբ, օրինակ իմ սրտին կպավ որ Աստծո խոսքի վրայով մի հատ վերանայել։ Սիրելիս հոգևոր կյանքներ ունի հիմք եւ հետևանքներ։ Երկրի վրա ամեն բան ունի հիմք եւ հետևանք։ Հիմա այս գեղեցիկ խաղույցը որ կա, գիտեք ինչի վրա է կառուցվել։ Հիմքի վրա է կառուցվել, ճիշտ է դա։ Բայց այդ հիմքը 100 տարի անցնի ես ու դու ոչ մեկը չենք տեսնում։ Դրա հիմքը որտեղ է, գետի տակ է, դա չերևացող է։ Երանի են Աստծո զավակին, որ Աստծո խոսքի հիմքի վրա կառուցել է իր Աստված պաշտության ընթացը։ Որտեղ գրված է, երբ հոգի ունեի սարքում, երևի իրար կողք էին, գիտեք, ես տենց եմ մտածում։ Իրար ոգիկ էին, իրար տենում էին ունը սարքերից։ Բայց մեկը սարքում է որտեղ, ավազի վրա է սարքում, այն մեկը որտեղ է սարքում, բարձր շարի վրա է սարքում։ Ես միշտ մտածում եմ, ասում ավազի վրա սարքողը, երևի որտեղ մեր ցեն էին քան անջելով անու ժայրի վրա, երևի մատով սենց էր անում, գնել էր։ Երևի մատով սենց էր անում, ասում էսի քեզ չունի, այն։ Քեզ տանջում քեզ ենա սարքերի, բայց օրը եկավ թե չեկա, հա՞։ Օրը եկավ, ի հայտ եկավ, որի սարքածը ինչ ընթաց ունեցավ։ Նա որ ավազի վրա էր, քանդվեց եւ գրածը նրա կործանում մեծ է պատ։ Բայց նա որ բեմի վրա պարապելով կանջելով սանքեր էր, ի՞նչ է պատ, անխախ մնաց, աստվածն մնաց, որն ես նախանձավոր լինես, բնականա երկրորդը, որ բեմի վրա, ժայմի վրա, ավետարանի խոսքին քանչի, եղբայր ասել, աստվածո խոսքը, Քրիստոս եւ խոսքը, դա նույնն է, նրա զորությունը, նրա կարողությունը, երբ որ տեղ է ստանի եւ քանություն այդ հիմքի վրա, անխախ ես լինում։ Փոթորիկը մեկ է գալու, անձերը գալու, գետերը որտեղ է, ոնց ուզնես փակվելի, այդ բոլորին հանդիպելու ես, բայց Գերանի նրան, ով ունի իր կարույցը, ես եղբայրների խոսքիցը տես հասկացած, աշխատանքի եւ մի քանի համար տես խորհեցի, գնացի սենյակում եմ, ըտես որոշակի նայեցի։ Հիմա ես մի բան ասեմ։ Ժամանակ մեր առաջ, որ մի քիչ տես քարքավա ես ակտիվացած լինում եմ, փողոցը քայլողներից մոտիկացիա ներող հոգի, ասեցի, երեւի իմացա ես էլ իրանցից եմ։ Ասեց, գիտես, մենք ուզում ենք բարև ձեզ սիրով այդպես բան եւ ուզում ենք ձեզ ասել դուք աստվածաշունչ ուսումնասիրում եք, ես դրած իմացա ու քեր եմ ապրել։ Դուք էլ իմացա ու քեր։ Աստվածաշունչ ուսումնասիրում եք։ Հո, այ քեզ բան, մարդ ինչքան դպարտանա որ աստվածաշունչ ուզելա ուսումնասիրի։ Ասեցի, ոչ, ես աստվածաշունչը ուտում եմ։ Ասմա դուք երևի մեզ լավ չհասկացաք։ Ասի երևի դուք չեք ինձ լավ չհասկացաք։ Բայց գրած Երեմիայի մեջ քո խոսքը գտածի մեզ գրեք այդ համարը Երեմիա 15:16 Երեմիա 15:16 ես քո խոսքերը գտածի մեզ ինչ արեցի Երան այսօր նախանձավոր լինենք որ այդ խոսքերը ուտենք ոչ թե մենք կարողանք այն ուտենք որ պարապություն լինի մեր անձերի մեջ պարապություն լինի ես մի համար եմ կարծում շատ ցանոթ նորից այդ խոսքի վրա որ եղբայրները հորդորեցին իմ սրտին կպելա չկարողացա անբավել լինեմ գրած նայել եմ որել եմ դրա վրա Պետրոս, առաջի Պետրոս, գրեք այդ համարը, առաջի Պետրոս, երկրորդ գլխի երկրորդ խոսքից կարդամ, ծանոթ է դարձնում, առաջի Պետրոս, երկրորդ գլուխ, երկրորդ խոսք։ Ուրեմն հոգտվում է եւ ասում
Ուրեմն մեկի ձգելով ամեն չարություն, ամեն խաբերություն, կեղծավորություն, նախանց, ամեն չարակոսություն, երկրորդ խոսքը խրակ ինչա տալիս. Նորացին մանուկներու պես բանական ու անխարդախ կաթին փապակեցեք, որպեսի անով մեծանաք մինչև պրկություն։ Ինչ օրհնյալ համեմատություն ա, գիտեք, իսկ Պետրոսին ոնց ա բացվել էս, էսի սուր փոքու գործ ա, եղբայր ու քույր, ասում ա, բանական ու աննորացի մանուկների պես, բանական ու անխարդախ կաթին փապակեցեք, ես մի բան ասեմ, քույրեր, դուք ավելի լավ գիտեք, այն երեխեն, որ երկար կները, գիտի, մամայի կապով մեծանում ա երկար ժամանակ, նա հետագայում առողջականեր արդույի դավին, մտեցա թե չէ, բնական ու անխարդախով մեծացածի թշերը կարգի երեխայավում, բիլակը պեղն ավինում, սեղ պոնչոյ ավինում, բայց եմ որ կերով, մելով, մենք սուն երեխայարում, հրշտում, հասում, սավորել, պանդահում, սա խորուրդ ա, եկեք փոխաբերական անցկացնենք, ավետարանի խոսքը նմանեցում ա բանական ու անխարդախ կաթին, նրա հետ ոչ մի բան պետք չի խարդախել, սիրելիս, համպիտրային դարաշրջան ենք անցել, յուտյուբային դարաշրջան, սա խղճուկ վիճակ ա, օրեցոր եթե մեկը հիմնվում ա դրանց վրա, նա նվաղում ա, նա չորանում ա, մի բան ասեմ, ես է կարող ա դուք էլ եք նկատել, որտեղ հյուր գնաս, որտեղ լավա բաները հյուրասիր են, ոնց որ գրեց չնստի, գալիս ես քրտունը մի ձվազ է, մի ժարի թտում, ոնց որ ճանը նստի, դենց ա դե չէ, իչ կարլա, տնավարի ասեցի, ներով կնել, էն որ դու ներքին սենյակի մեջ, էն պատարը տիրոչից վերցրեցիր, ավետարանի խոսքը վերցրեցիր, դայա մնայունը սիրելիս, մենք մի եղբայր ունենք դիվան ասնտը, տիրովական բանածորից էր, տարիներ առաջ երիտասարդին, շաբաթը երեք անգամ նոր կտակարան վերջացում է, շաբաթը երեք անգամ սե բարձրագույն է սովորում ինքը, չեմ ուզում ասեմ ով անունով կարող ա շատ էր ճանաչել, հիմա մերին չէ եղբայրը, շաբաթը երեք օրով ա կարտացել նոր կտակարան վերջացում, չեմ տարացել տենց, բայց երբ որ ինքը գնաց ծառայության, ասմանգել է ներկության մեջ դժվարության մեջ, մի հատ աստոխոս չեմ հիշում, մի հատ, հնարավոր ա գիտեք տենց բա, ես ավատում եմ, որտեղ էր լցել, շաբաթը երեք անգամ նոր կտակարան կարտաց, ինչ պետք կա, պետք սենց զուգի տարած գնահելի, ասում այդ որ մեկությունը թեժացավ, անկեղծ ունք եկ, անգատի ոչ երեսը ասեցի տերիս ինձ, բայց ես կան կարդում էի, որ իմա նեղության մեջ է մի բան չկարելան հասկանան, ուրեմն մարդկոր է, երբ որ խորը զղջած էր եղբայրը, տիրոչից խոս եղավ զավակս, քո կարտացածը չոքնեց կեզ, ասմասիտ է, չոքնեց ինձ, և հայտնապես սուր հոգու միջոցով եղբորը խոս տվեց, 50 սահմոս 15 խոսք, նեղության օրը ինձի ավաղակի, ես քեզ պիտի փրկեմ ու դու ինձի պիտի փառավորես, երկու տարի բանակում էդ մի համար պահեց, զորությունի ասում խոսքը թե չէ, յոբա ես բայրս էլ ասետ է դու ուծան որ կարտաց, նա զորություն ունի ներթափանցել միջե մարդու որտեղը, ողն ու ծուցքի մեջ այո, ես բայրը լավ ասեց, ինքը չի դեմ բժշկության հետ կապ ունի թե չէ, մի էներտե մի կատեր ունենք, բայց ոչ մի գործիք չկա միջե որս բժշկության մեջ, որ ներթափանցի մարդու ողն ու ծուցքի մեջը և կարողանա նրա մեջ փոփոխություն կատարի, մի քույրիկ ժամանակներ առաջ գալիս ասում եղբայրը, եղբայր Աստծո խոսքը զորություն ունի, այո քույրիկ զորություն ունի, ինչ ա եղել, զորություն ունի Ստեվագրամին սպիտակ աղավնի դարձնի, էդ ոնց քույրիկ, եղբայր ինձ իրայիկ իմանաս ոնց, Ստեվագրամին սպիտակ աղավնի դարձրեց, օրհնյալը նրանունը չեմ ուզում երկարացնել, բայց համար եմ ուզում կարդալ զուգայը, երկրորդ օրինաց, եկե տեսնենք ինչ ա որդորում տիրոջը խոսքը, երկրորդ օրինաց, 11-18-ից պետք ա կարդամ, հիմա տեսեք, 11-րով գլուխ, 8-րով խոսքից պիտի կարդամ, սիրելիս կարդ չի ավետարանի խոսքին, հիմա տեսեք, եթե մեկ է իմ մոտ մի հիվանդ գալիս ա իմ մոտ, աչքերի տակը սեք, բերանի ողքերը դեղին, ես վրաս դիրեմ, մինչեր ինք իրա դարդը պատվի ես գիտեմ, սնունը տեղը չի, դուք էլ իմաց ա կետին, ենց որ տենած փորը տեկել ա բերանի ողքերը դեղին, աչքերի տակը սեք, ուրեմն հած դավ չի կերել, սնունը պատասա, երկրավոր կանչի համար, մարդների համար, սնունդ կա, ֆիզիկականի համար սնունդ, ուտում ենք, որ դրանով գոյատեն ենք, ապրենք, ուչ տավեսի։ Դա կարևոր բանա, դեր Հիսուս են պատան երեխում, որ կենթանացեց, ասեց ուտել ու բան տվեք, չիշտա ասեց, թե չասեց, ֆիզիկականի համար ուտելի կապեր, ֆիզիկական ուտելի, հաց ու ջուր, կերակուր, որը մեծ սնվում են,
Բայց ոչինչ չասնում, ասեք ոք գերակը որնա, դու քուշեք։ Աստծոս է։ Ուրիշ բանով չի հաջերում, սիրելիս, ուզում ես քրիստոնյա ոչևորապես այդ լացկան վիճակից դուրս գա, դա ասես չի կսկսած, եթե բանկը մեր մեջ։ Լացկան, սաղ տարի տասը բանից լացկան է։ Ուզում ես աչքերի դա չսեվանում, վերանին ողկերը չդեխնի։ Չես սկսած է փորձություն, դիվանդություն, ներդություն, սպառազին դիտիղոջը խոսքով եւ որդորը դես է ոքու կերակուրը սայա, երկրորդ օրինանց 11-18-ից կարում եմ, այսին խոսքերս ձեր սրտի եւ ոքու մեջ պահեցեք, ինչի մեջ, սրտի մեջ եւ ոքու մեջ պահեցեք, ուսանոնք նշանի համար սրանք բոլորը փոխաբերական իմաստ ունեն, նշանի համար ձեր ճելուտ վրա կապեցեք, ճակատամոցի համար աչքերում մեջ տեղակովական, զանոն քոտաղոցը սովորեցու, երեխեքին, ունենը ստաց ապենը, ճամփան քայլած ապենը, պարկելու ապենը, ելնելու ապենը, զանոնք պատմեր, զանոնք քոտանը դրամիքներու վրա բերեք, դռներու վրա գրեք, որպեսզի այն երկրի մեջ որտեղ ձեր հայրենու երկու վրա անոնց տալու ձեր օրերն ու ձեր փոքրիկ օրերը շատանան իբրև երկնքի օրեր երկրի վրա փառք տիրոջ ասեն։ Տեսնում եք Աստծո խոսքի գաղտնիքը, նա որ բնակվեց քո մեջ, գրվեց ճակատամոցի նման, բրանը դրանիքների սրտի մեջ, մտքի մեջ, կամքի մեջ եւ սկսեց գործել, ու ապրելու ես երկնքի օրեր որտեղ երկրի վրա։ Մի քույրիկ ունեն երկարտար բաքվի, մեկը մտած մնում ասեց, երբ ձեր օրը ոթերի խփում, ասեց օքրոց անում ասա, ախ, երբ ա գալու։ Մտածում եմ, ի՞նչ է գալիս քույրիկի։ Ուրեմն այնքան ա հոգսվել դա վրա, այնքան ա ճծմված դրա մեջ, ասում ախ, երբ ա գալու։ Դու մի ասա տես Հիսուսի մասին ա, բայց չգիտեմ եթե բարձելով ոթերի Հիսուսը գա, ո՞նց պետք ա վարդել քույրիկի հետ։ Սիրելիս, Աստծո խոսքով լցված մարդը պարան, նրա դեմքի վրա էլ ա, չես զգացում, հա, Աստծո ներկայությունից որ ոչ ես իջել եմ, չի ասում, կարող էին հետո խոսային, թույլ տուր, որ Աստծո խոսքը շրջանավի քո տաճարի մեջ, խանութի մեջ, այնքան լցվել ենք ծանր բաներով, մի եղբայր ասում առաջ, որ կրակը բռնածածի մեջը, ասում որ հանդիպում ենք մի հոգևորի, մի եղբոր, մի քրոջ, ասում ենք ի՞նչ կա տիրոջից, Աստծո խոսքից ի՞նչ կա, մի բան փոխանակում ենք, հայտություն, մի տեսիք, մի բան պատմում, զորացած իրաց բաժանում, հմյաս մանցել է տարիները, այդ եղբայրը տանիքի գործարան, կրիշա կապում, հմյաս մա որ մի հոգևորի հանդիպում ենք մանավատ եղբոր, ասում ենք շիպը ինչ արժե, շուրուպ ինչ արժե, մեխ ինչ արժե, փոխվել է, ափսոս որ փոխվել է, Աստծո զավակը պիտի գնա զորությունից, զորություն եւ պարքից, ուր պետք է գնա, պարքից է, պարք պիտի գնա, հայտություն 3:10 պարքում եմ ավորտանել, հայտություն 3:10 բոլոր համարները եկ ուղությամբ դրվել են իմ սրտին, եղբայրները որ որդորեցին, ես էլ վերանայեցի իմ ներսը, հայտություն 3:10-ով խոսքը կարդում եմ բոլորիս ցանով, որովհետեւ իմ համբերության խոսքը պահեցի, ինչը պահեցի, համբերության խոսքը պահեցի, սիրելիս, որովհետեւ գալու եմ, ես ավքես պիտի պահեմ, փորձության ժամանակ որ պատրաստ եք գալու բոլոր աշխարհի վրա, ախտելու տեղ չունեք, երկրի բոլոր բնակողները փորձելու համար, սա մեզանից է ուշի, վերի վրա կառուցվածի ուներ ենթարկվեց փորձության, ավազի վրա կառուցվածիներ, ուրեմն այսօր այս խոսքը թող տպնի մեր սրտերի, որ մի հատ վերանայինք մեր կյանքը, կարող ա մեկի կյանքում Աստծո խոսքը անցել է երրորդ չորրորդ տեղը, բայց այսօր ավի թե վալ, այս օրդորական խոսքը տեսեք, ես ասեցի, բայց ես էլ մի կարա, Հիսուս շան, ների ինձի որ ցուցացել է, ների որ ցուցացել է, ների որ անհոգացել է, այն 90-ականների, որ մենք ապաշխարեցինք այդ փարոսի բանի ժամանակը, մի նոր կտակարան ուներ, եկի տարիներով ջերս էր, այն սերտ գույնի դիմանը, որ հետևը սաղ մոսկար առակ կար, ոմանքը, սենց փոքը, այդ ջիրկը գրպաններից ես չէինք անում, մի անիթերդուլ է բացում էին կարծում, մինչև հիմա գործի ստեղմա, թերթերը սենց բսկրված, վրեն սենց քրքրված ինքը, այդ ինչ էր կատարվում, կրտացի պես ինչ էին անում ավետարանի խոսքը, հիմա պատասը դենք, նորություն, ուղեղներս ծանրաբերվում ա դատար բաներով, բայց ժամանակն ա, որ հիմա լավոտ պիկյանեն քարիրը հեծ ես ուղությած ավոտ կանել, տերի Սուրճան ներինցի, որ ես անոք եմ էր եկ, անն